Վիտալի Բալասանյանի հանգստոցը ճիշտ այդ Միութենական պետության մեջ ներառել է լիլա տենց նարատիվներ ան, որ մեր հասարակության բան դիտարկեն ու տենան, որտեվ շատ մարդիկ շատ բաներ վայրաճում դուրս են տալի, շատ մարդիկ շատ դուրս բաներ խոսում են, ներկայացնում են, բայց հանրային տենց տարածում չի գտնում, բայց Վիտալի Բալասանյանը Թուրքիշան զուգընկերուհին Թուրքիշան վիժվածքի, որը գործուն մասնակցություն է ունեցել Մոնթե Մելքոնյանի սպանության, Ազգալդյանի սպանության, Լեոնիդ Ազգալդյանի, որտեվ իրան հանդիպելուց մի ժամ հետո են խփել, Մոնթե Մելքոնյանի հետ երեք անգամ հանդիպել է, երեք անգամ մի ժամ հետո մահափորձ ա եղել, երրորդը ստացվել է։ Այդ վիժվածքին տենց հրապարակով արտահայտություն տալը, միութենական պետության մեջ ներառելը Կրեմլի, այնտեղ PR ակցիա էր մեր հասարակության ռեակցիան ստուգելու համար։ Նորից եմ կրկնում, որտեղ շատ մարդիկ ավելի վերին բաներ են ասում, պրոստը տենց հանրային տարածում չի գտնում, շատ մարդիկ ավելի լուրջ բաներ են ասում, բայց էլի տենց հանրային տարածում չի գտնում։ Վիտալի Բալասանյանը ոնց որ անցած տարի էր Տորքան արձանի շրջակայքում այդ հսկայական տարածքներն էր, 2 տարի առաջ էր, հսկայական տարածքներն էր բուլդոզերով հավասարացնում իր տենց տուն կառուցելու համար, ու դրոք իրենք խափան գործ անում, մի հատ բլոգեր Չախոյանն ա ներկայացնում, դադարեցնում է, դա այն դեպքում, երբ որ մեր սեփական գարաժը, որ սկսենք ներկել, թաղապետարանից, քաղաքապետարանից բնգալով կգան։ Այդ շատ բաներ է ասում։ ԿՊ-ի պարագայում ինչ ա ներկայացվել, հնարավոր է ԿՊ-ն էլ այդ ֆիդը տված լինի, այնտեղ Բոբոձաձը սարքելու, որտեղ այնքան կոմպրոմատներ կա, այնքան դրա իր վրա հարուցած գործեր կա, լրիվ ԿՊ-ի կրունկի տակ է եւ որ էստեղ ազատ ֆրֆռում է, այդ ԿՊ-ի գործիք լինելու պարագայում ազատ ֆրֆռում, բայց աբսուրդը այն չի, որ Վիտալի Բալասանյանը այդ թուրքի վիժվածքը, թուրքիշան վիժվածքը տենց արտահայտություններ անում, Միութենական Ռուսաստանի կազմի մեջ մտնելը, իմ համար լկտիություն ու զավեշտն է, որ ինչ տարբերություն ռուսի գոմ կոնցլագերն ես մտցնում թուրքի, պարսիկի, արաբի, եվրոպացու, ամերիկացու, չինացու, այդ մասան, որ միշտ էլ ինչ որ անհամապատասխան տեղից էլ մի ուրիշ տաքուկ անհամապատասխան տեղ ա մտնում, հետույքներն ա մտնում, այդ մասսայի առկայությունն ա զավեշտ ու ապշելյան, որ մեր մոտ հոծ զանգվածներ կան, որ համամիտ են Ռուսաստանի կազմ մտնելու, բա Թուրքիայի կազմ մտնելու, խի համամիտ չեք, ինչ տարբերություն, որ անասնագոմ կոնցլագեր բանտում եք ձեզ տենում, ոչ մի տարբերություն, մի քիչ ռեժիմի տարբերությունն ա, մի քիչ ազատություն, վեհություն չունեք ձեր մեջ, զարմանալի ա։ Պարզ եմ ասում, բոլորին պարզ։ Կովկասը դա էս աշխարհը, դեպի հյուսիս։ Այ մեր քաղաքականությունը պետք է լինի հարավ, Պարսկաստանի հետ մեր հարաբերությունները շատ լավ պիտի պահենք, եւ մենք պետք է լինենք միութենական կազմում։ 100 տարի առաջ ոնց որ եղել է Խորհրդային Միություն։ Հիմա անունը ինչ կդնեն, չգիտեմ, բայց հիմա նորից եմ ասում, աշխարհագրությունը փոխվել է։ Քաղաքական քարտեզը արդեն իսկ սահմանազատում, սահմանագծում արած է։ Ոնց ես չգիտեմ, այս փուճուր երկիրների 2-3 միլիոն բնակիչ ունեցողները մտմտել խոսում են, մենք ենք, մենք սենց կանենք, մենք մեր իշխանությունը, ինքնիշխանությունը, աշխարհին պարտք չի կարելի։ Ամոթ է, մի խոսքով փիս ամոթ է։